Այն ինչ որ իմ համանքի շահը կբան չի այդ արել եմ, ինչ որ իմ առաջվանները արել եմ։ Ցեղասպանություն չի եղել։ Այդպես բան չեմ կրել։ Փաչեք նամակը, նայեք։ Դա ցեղասպանություն եղելա թե չի։ Ես չեմ գրած ոչ որ ցեղասպանություն չի եղած, ոչ էլ կրել որ եղած է։ Այն ինչ որ մեսո բադյակ եւ ատկա առաջվանը, ինչ որ հրան դինքն է նույնը գսեր։ Ինչ հրան դինքը։ Այո, որ երկրորդ երկիներ մեջը որ խառնի մնաց կոճը։ Ես ինչ պետք ունեմ 15-ի թվականի հարցը փանալ Բեդուտյան։